մասնակցելու եք արդյոք 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին։ Մենք այստեղ երկու փուլ ենք բերել, մենք ապրիլի սկզբին եւս իրականացրել ենք հարցում եւ հրապարակել ենք, սա մոխրագույն գույնն է, ցուցանիշները եւ այժմյան այս ցուցանիշները։ Մենք տեսնում ենք, որ 57.5%-ը ասել է, որ միանշանակ այո, մասնակցելու ենք ընտրություններին, ինչը բավականին լավ ցուցանիշ է, կարծում եմ, ընդ որում եթե նկատում եք, բավական մեծ աճ կա, մոտ 5%-ից ավել աճ կա այս ցուցանիշի մեջ, ինչը ողջունելի է։ Ավելի շուտ այո նշել է 13.2%-ը, ավելի շուտ ոչ նշել է 8.3% եւ միանշանակ ոչ նշել է 9.9%, 11.2%-ը դժվարացել է այս հարցին պատասխանել։ Ամեն դեպքում նորից կկրկնվեմ, այս տենդենցը բավականին դրական է, որ 57.5%-ը նշել է, որ վստահ է, որ գալու է ընտրատեղամաս եւ կատարի իր քվեարկությունը։